Առաջի 4 ամսվա ընթացքում հունվարից մինչև ապրիլ ունեցել ենք 630,000 զբոսաշրջիկ, որ երբ որ համեմատում ենք 2019 թվականներին, դա նշանակում մոտավորապես 35% աճ։ Մեր զբոսաշրջիկները այս պահին գալիս են Ռուսաստանից, 52% այս պահին, Վրաստանից, Իրանից, և նաև արդեն Դուբայից բավականի հոսք ենք տեսնում, աճ ենք տեսնում դեպի Հայաստան։ Ապրիլ ամիսը ունեցել ենք 180,000 զբոսաշրջիկ, որ նորից բավականի մեծ աճա, երբ որ համեմատում ենք 2019 թվականին։ Իհարկե մենք բավականի աշխատանք ենք տանում հենց միջազգային շուկայում, Եվրոպայում, նաև Դուբայում, ունենք նաև բավականի նոր ուղիղ թրիշկներ, որ նաև մեզ օգնում է ապահովել այս թվերը։ Նաև այսօր հավաքվել ենք խոսենք մեր փառատոնների կապված, երևի անդրադառնամ, մեր առաջի փառատոնը, որ սկսելու է այս շաբաթվա ընթացքում, շաբաթ օրը կիրակի օրը, մայիս 27 և 28-ին, մեր ներքին զբոսաշրջության ցուցահանդեսն է լինելու խաչխարի բուրակում, հենց վերնիսաժի դիմացը, ունենալու ենք բոլոր մարզերը ներկա լինելու, ներկայացնելու են իրենց հենց մշակույթը, ունենալու ենք պարախումներ, երգեր և իհարկե ներկայացնելու ենք հենց իրանց մարզի կապված ուտեսները, որ կարծեմ բավականի հետաքրքիր փառատոն լինի բոլորի համար, նաև շաբաթ օրը 12-ից մինչև 6-ը տեղի ունենալու կոնֆերանս, հենց նույն շաբաթը 27-ին, որը խոսելու ենք զբոսաշրջության թեմայով մարզերում, ինչպես զարգացնենք զբոսաշրջության մարզերում հենց, մարքեթինգի կապված, նոր պրոդուկտների կապված, և իհարկե ինչպես ենք կարող բոլորս աջակցենք դրա խթանման։ Բոլորին հրավիրում եմ ներկա գտնվեն մեր ցուցահանդեսին, ժամարդվա 11-ին սկսում է, մինչև 8-ը, 2 օրվա ընթացքում, և հույս ունեմ, որ բոլորը մեզ միանան։ Հասցեատերը այս ցուցահանդեսի, զբոսաշրջության ցուցահանդեսի, ովքեր են Հայաստանի ներքին շուկային զարգացման ուղված է, թե ամեն դեպքում այլ օտարերկրացիներ նույնպես կլինեն այդ միջոցառմանը, և ակնկալվում է, որ իրենց շրջանում են հետաքրքրություն առաջացնել։ Իհարկե ներքին զբոսաշրջության թեմայով մենք ուզում ենք հետաքրքրություն ստեղծենք հենց նրանք, որ Երևանում են, գնան դեպի մարզեր, բայց այս ցուցահանդեսը միայն մեր հայերի համար չի, իհարկե մենք այս պահին նաև ունենք բավականի զբոսաշրջիկներ Հայաստանում, բավականի նաև հենց Ռուսաստանից զբոսաշրջիկ ունենք այս պահին, կամ նրանք, որ արդեն տեղափոխվել են Հայաստան, իհարկե բոլորն են ներկա են լինելու, և ուզում ենք նաև իրանց համար հետաքրքրություն ստեղծենք, նաև իրանք հետ տեղյակ լինեն, որ ինչ այնց սպասում մարզերում, և ինչեր են կարող բացահայտեն, երբ որ իրանք նաև ճամփորդեն դեպի մեր մարզերը։